հիմնական իրադարձություններն են եղել մարտի 31-ին Հայաստանի ողջ տարածքում սահմանափակումները խստացվել են եւ երկարաձգվել են մինչեւ ապրիլի 12-ը։ Մարտի 31-ին Ազգային ժողովի կողմից օրենսդրական փաթեթի ընդունմամբ ստեղծում են տեղորոշման կիրառման իրավական հիմքերը, որի մասին մի փոքր մանրամասն անպայման առաջարկում ենք։ Ապրիլի 7-ին կառավարության որոշմամբ ձևավորվում են իրավական լիարժեք հիմքեր պետության կարիքների համար, արտակարգ դրության ժամանակ մասնավոր իրավունքի որոշ սահմանափակումների համար։ Ապրիլի 11-ին պարետատան նիստում որոշում է կայացում արտակարգ դրության ռեժիմի եւ սահմանափակումների երկարացման մասին։ Ապրիլի 13-ին այսօր ԱԺ արտակարգ նիստում են քննարկում են արտակարգ դրության իրավական ռեժիմի երկարաձգման հարցը։ Հակազման գործողությունների հիմնական ուղղություններն են։ Առաջնահերթություն է հայտարարվում վարակի տարածման ինտենսիվությունը կառավարելի պահելը։ Կառավարելի նշանակում է գործակիցը պետք է լինի մեկից նվազ։ Կիրառվող սահմանափակումները կարող են խստացվել կամ թուլացվել կախված յուրաքանչյուր շաբաթվա դինամիկայից։ Սահմանափակումների արդյունավետությունն ապահովելու նպատակով կարևորվում է դրանց պահպանման նկատմամբ ուժեղացված վերահսկողության կիրառումը։ Սահմանափակումներին զուգահեռ ներդրվում է վարակակիրների և ինքնամեկուսացվածների տեղորոշման գործիք։ Ընդլայնվում են առողջապահական համակարգի հնարավորությունները, այդ թվում մեկուսացման վայրերը, լրացուցիչ մահճակալային կարողությունները, թեստավորման քանակը, անհատական պաշտպանիչ միջոցները եւ մի քանի տվյալ հաղորդեմ, մեր այս պահին ունեցած կարողություններով մենք կարողանալու ենք սպասարկել մոտավորապես 1700 մահճակալային հիվանդ կորոնավիրուսով, որը մեր մեղմ հաշվարկներով թույլ է տալիս մեզ ակտիվ ունենալ միաժամանակ 4500 վարակակիր։ Եվ իհարկե ամենակարևոր հատվածներից մեկը հաղորդակցության այլ միջոցներով եւ թեժ գծի միջոցով ստացվող հարցումների բողոքների եւ նամակների հիման վրա խնդիրներին արձագանքումն ու արձանագրումը։ Տեղորոշման համակարգերը չունենք, սլայդերը։ Մի փոքր ուզում եմ խոսել տեղորոշման գործիքակազմի մասին։ Արդեն իսկ գործարկվել է տեղորոշման այն գործիքը, որի մասին բազմաթիվ քննարկումներ են ունեցել, որի միջոցով համակարգը ավտոմատ կերպով տեղորոշում է անձանց շրջանակը, ովքեր որ ունեցել են կոնտակտ վարակակիրների հետ, եւ այս պայդրությամբ 315 արձանագրված հիվանդի գործիքը մեզ տվել է 3029 պոտենցիալ ինքնամեկուսացվող անձանց շրջանակ, այդ բոլոր անձանց հետ կապ է հաստատվել, եւ այս 3029 անձինք չեն գտնվել համաճարակների վերահսկման եւ կանխարգելման ազգային կենտրոնի ցուցակներում, որը նշանակում է, սա 3000 հավելյալ անձ է, ով պոտենցիալ կարող է լինել 14 օրվա, կարող է դառնալ 14 օրվա ընթացքում վարակակիր։ Արդեն իսկ գործարկվել են մեծ թափով հավելվածի միջոցով ստացված տեղեկատվության վերլուծությունները, այս պայդրությամբ ունենք մոտավորապես 60,000 ներբեռնում հավելվածի, մոտավորապես 4,900 թեստի արդյունքներ գտնվել են կարմիր գոտում, այս փուլում կապ է հաստատվել 1,600-ից ավել անձանց հետ, ավելի խորը վերլուծության արդյունքում 21 հոգի թիրախավորվել է եւ 21 հոգու ուղարկել ենք թեստավորման, 4 անձի մոտ հաստատվել է կորոնավիրուս։ Գործարկվել են նաեւ SMS ինքնամեկուսացման ռեժիմի խախտման SMS գործիքը, ինչպես նաեւ ամբողջ համակարգը միացված է առողջապահական համակարգի տվյալների բազային եւ ոստիկանության բազային մեկ ընդհանուր տրամաբանությամբ աշխատող համակարգը, եթե հարցեր կլինեն, ես կփորձեմ փոքր ավելի մանրամասն ներկայացնել։ Տեղաշարժի սահմանափակումները մարտի 31-ից, որոնք որ գործում են, ավելի խստացված սահմանափակումները պետք է շարունակվեն մինչև արտակարգ դրության առաջին ժամկետի ավարտը եւ պահպանվեն ապրիլ ամսվա ընթացքում։ Սա է լինելու մեր մարտավարությունը։ Հարային տրանսպորտը եւ միջմարզային տրանսպորտը շարունակելու են մնալ արգելված, անձանց ազատ տեղաշարժի իրավունքը մնալու է սահմանափակված, օտարերկրյա քաղաքացիների մուտքը շարունակելու է մնալ արգելված։
միջմարզային եւ իհարկե կրկին նույնիսկ այն պարագայում երբ որ տրանսպորտը գործում է որոշակի կանոններ են ներմուծվելու այդ տրանսպորտի օգտագործման հետ կապված, մի մասը արդեն իսկ գործարկվել է, մի մասը դեռևս մոտակա ժամանակներս կընթունենք։ Տնտեսական գործունեության ժամանակավոր սահմանափակումների վերաբերյալ կարող եմ ասել հետևյալը. Հիմնականում պահպանվելու են մարտի 13-ից ներմուծված եւ մարտի 31-ից առավել խստացված կարգով կիրառվող տնտեսական գործունեության մի շարք տեսակների ժամանակավոր սահմանափակումները, տնտեսության որոշ հատվածներ կամ տեսակներ բացվելու են ելնելով վարակի տարածման դինամիկայից եւ առողջապահական համակարգի պատրաստվածության աստիճանից, տնտեսական գործունեության թույլատրված տեսակների նկատմամբ գործում են սանիտարահամաճարակային եւ անվտանգության կանոններ կամ ուղեցույցեր եւ մի շարք արգելված գործունեության տեսակներ թույլատրված են հեռավար առցանց եղանակով եւ գործում են առաքումներն ու փոխադրումները։ Մի փոքր ավելի տեսանելի է սահմանափակումների ավելի պատկերավոր է այսով, այստեղ դուք կարող եք տեսնել, թե ինչ է տեղի ունեցել ապրիլի 1-ից 12-ը, ապրիլի 13-ից 19-ը եւ ապրիլի 13-ից 19-ը արդեն իսկ նոր որոշմամբ թույլատրվել է ծխախոտային արտադրատեսակների արտադրությունը, որտեղ գործում են 13 սուբյեկտ եւ մոտավորապես 4000 աշխատակից, ցեմենտի, կրի, գիպսի եւ գաջի արտադրությունը, բետոնից, ցեմենտից եւ գիպսից շինվածքների արտադրությունը, մետաղե կոնստրուկցիաների եւ դրանց մասերի արտադրությունը, շինարարության մեջ թույլատրվելու է շենքերի շինարարությունը, քաղաքացիական շինարարությունը, ճարտարագիտական գործունեությունը եւ դրա հետ կապված տեխնիկական խորհրդատվությունը։ Հետագայում նաեւ, եթե տարածման տեմպերը պահպանվեն եւ կարողանանք ինտենսիվությունը վարակի տարածման պահպանել ցածր մակարդակներում, դիտարկվում է ապրիլի 20-ից 30-ը մի քանի այլ ոլորտներում ավելի մեղմ սահմանափակումների ռեժիմ։ Եվ իհարկե ելքի սցենարը, որը որ արդեն մայիսից ենթադրվում է, որ կախված զարգացման տրամաբանությունից մենք կունենանք մի քանի ընդհանուր տարբերակ, եթե պահպանվի վարակի տարածման ոչ բարենպաստ դինամիկան, մենք ստիպված ենք լինելու վերադառնալ փուլ 3-ի սցենարին, շարունակվելու են թեստավորման ծավալների լայնումը, շարունակվելու է բնակչության ինքնամեկուսացումը եւ սոցիալական լիարժեք ապահովումը, եթե մեզ հաջողվի 1-ից նվազեցնել, նվազել, շարունակել նվազել վարակի տարածման դինամիկան, վերանայվեն սահմանափակումները եւ կանոնների թեթեվացման ուղղությամբ մենք կրկին շարունակենք շարժվել և կշարունակենք կրկին ընդլայնել թեստավորման քանակը, ինչպես նաև բարելավել տեղորոշման գործիքները, իսկ եթե վարակի տարածման դինամիկան բարենպաստ սցենարով ընթանա, կարծում եմ նույնիսկ հնարկելի է սահմանափակումների հանումները, առհասարակ կհանվեն սահմանափակումները և կշարունակվի շփումների շրջանակի բացահայտումը և թեստավորումը։